ընդհանրության ինչ-որ անձի թեման ենթարկեց, ուզում ենք հասկանալ ինչ է եղել ու ում են թեման ենթարկել։ Խնդրում ցանկացած նմանատիպ հարցերով դիմեք մեր լրատվական վարչություն, հենց ես կպատասխանեմ։ Ցանկացած նմանատիպ հարցերով դիմեք մեր լրատվական վարչություն, հենց ես կպատասխանեմ։ Ավելացնելու ոչինչ չունեմ այս բայի դրությամբ։ Մնացածը Իրավա այսօրվա միջադեպի իրավա խախտումներ կատարած անձաս տարել են բերման ենթարկել բաժին։ Մնացածը չեմ կարող ասեմ թիվը, այս բանը չգիտեմ։ Դե ավոճյան տեղի ունեցած, այո, որտեւ տեսազայնագրություններով մենք նույնականացում ենք կատարում անձանց, անձանց թե չգիտեմ, չգիտեմ, տեղակ չեմ, այս բանը չեմ կարող ասեմ։ Հարավոցյան միջադեպը որտեղ է ունեցել, դրանից հետո դուք ֆիքսել եք տեսախցիկներով եւ դեպի վաճառք։ Տեսախցիկներով ֆիքսել ենք, նույնականացում ենք կատարել, պարզել ենք ովքեր են, որ բերման են դանդաղ կողը բաժին։